Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, անգամ եւս կմիանանք ձեզի վերատար ծայծայդակով, որու նպատակն է վերադառնալ Հայաստան եւ մաս կազմել Հայաստանի զարգացման մեջ եւ բայկարիլ այն բոլոր մեր ներքին եւ արդակին թշնամիներուն դեմ հայրենի հողի վրա, որբեսի այս ամենավատ իրավիճակները, որ գոյություն ունի Հայաստանի մեջ, մեջտեղից վերանան եւ ստեղծենք իսկապես ազգային եւ զարգացած երկիրը, ուր մենք հբարդորեն գրնանք գսել, թե այս կան դարիներու չարչարանքը ետք, մենք կրծած ենք իսկապես ազատ, իսկապես անգախ երկիրը հիմնել։ Այսօրվա իմ ձրակիրս նորեն պիտի կենտրոնանա արդակախտի վրա, արդակախտի իրավիճակին վրա, որ այսօր գոյություն ունի Հայաստանի մեջ եւ որ մեծ ծավալներու հասած է, եւ այդ ուղությամբ պիտի մի քանի դեսայրիզներ ցույց տանք, եւ ապա ցերկազիկները շատ կարեւոր են, որովհետեւ ամենահիմնական խնդիրը, որ այսօր մենք հայությունը թե սպիրկի թե հայրենիքի մեջ գաբրինք, այդալ արդակախտի հարցը կբարբվի այսօր Հայաստանը, կդգարնա այսօր Հայաստանը, եւ մենք ինչ կնենք այդ ուղությամբ։ Ճիշտ այդ է, որ այս ծրագիրը, վերադարձի ծրագիրը, բայկարի ծրագիրը, այս ներգա իրավիճակին ճիշտ հակատրված ծրագիրը, որբեսի մենք իսկապես խոսքով չէ, որ պիտի բայկարինք, այլ սպիրկը, քանի որ նյութաբես ալավերի զորավոր է, իր թերը պետք է ունենա, եւ մեր ուրեմն իշխանավորները, որոնք ջեմքեր ինչպես իշխանավոր դարձած են եւ ինչ նպատակներ ունին, բայց ամեն ձեւով հայտնի է, որ հայ ժողովրդի աբակային թեմ գաշխատին։ Ուրեմն առաջին մասը պիտի լայեր խոսության մասին իմ դեսայարիզներուն, որովհետև կարևոր հարց մնա դիգա, եւ ապա պիտի անցնինք արդակախտի վրա դեսայարիզներուն, ապա պիտի գարտամ քրությումը Հարութ Տերտավիտյանի կողմէ նորեն արդակախտի հետ կապված, եւ ապա ցերկարդիկները։ Ուրեմն անցնինք առաջին մասին դեսայարիզներու եւ դեսնվինք ամիջապես ետքը։ Շնորհակալություն։ Ամերիկայի Միացյալ Նահանգների տնտեսական ճգնաժամի հետ կապված խուճապը ուռճացված է, համոզված է տնտեսագետ Բագրատ Ասատրյանը։ Ըստ նրա, սա ոչ այնքան տնտեսական, որքան քաղաքական կոնֆլիկտ է դեմոկրատների եւ հանրապետականների միջեւ։ Խնդիրը հետեւյալն է, որ հանրապետականները բնականաբար դեմ են հարկերի բարձրացմանը, դեմոկրատներն էլ, քանի որ մի քիչ ավելի այսպես սոցիալական խնդիրներ եւ այլն, դեմ են ծախսերի կրճատմանը։ Օբաման հայտարարեց, որ արդեն համաձայնությունների հանդիպ մասամբ կրճատվել են ծախսերը, հա, մոտարապես տարեկան հաշվարկում մոտարապես 400 միլիոն դոլարով, եւ ավելացվել են հարկերը։ Այսինքն արդեն կոմպրոմիսը գտնվել է, որի պարագայում պարտքի սպասարկման խնդիրը ինքնաբերաբար արդեն կլուծվի։ Միացյալ Նահանգների արտաքին պարտքի հետևանքով համաշխարհային տնտեսությունում մեծամասշտաբ ցնցումներ է բացառելով, տնտեսագետը նկատում է, որ որոշ բացասական տեղաշարժեր արդեն իսկ արձանագրվել են։ Նկատելի է ոսկու գների կտրուկ աճը։ Ոսկին արդեն ռեկորդներ է սահմանում։ Հայաստանի տնտեսության վրա ԱՄՆ տնտես ական ճգնաժամի հետևանքների մասին խոսելը Բագրատ Ասատրյանը համարում է անիմաստ։ Մենք այնքան փոքր ենք, որ շատ մեծ խոշորացույց է պետք, որ այդ ամերիկյան խնդրը, եթե անգամ լինի, որ մեզ նկատի։ Իսկ այն հայտարարությունները, թե Միացյալ Նահանգներն իր դիրքերը կորցնում է համաշխարհային տնտեսության մեջ, տնտեսագետն ընդունում է մասամբ։ Եվրոմիության ՀՆ-ն արդեն համադրելի է ԱՄՆ ՀՆ-ի հետ։ Չինաստանը մոտավորապես ԱՄՆ տնտեսության արդեն 50%-ն է։ Այդ գեգեմոն դերը, որ Միացյալ Նահանգները համաշխարհային տնտեսության մեջ ունեն, այո, նվազում է, բայց նա շարունակում է մնալ աշխարհի ամենագրավիչ տնտեսություն, ամենաուժեղ հզոր տնտեսություն։ Նելի Լազարյան, Հասմիկ Փարոյան, ԱԵՓԵ։ Հուլիսի 24-ին մեծ բանաստեղծ Վահան Տերյանի ծննդավայր Կանձան բազմաթիվ հյուրեր է ընդունում Հայաստանից ու արտերկրից։ Ճավախքում տերյանական օրերը հայապահպանության մասին վկայող մշակութային ձեռնարկներից մեկն են, որ արդեն տասնամյակների պատմություն ունեն։ Հոգևոր Հայաստանը սկսվում է այստեղից, և յուրաքանչյուր հայ պարտավոր է
նվիրվածնելով իր լեզվին, իր հայրենիքին, իր մաքրությանը, իր անցյալին, իր ավանդույթներին, կերտելու եւ ստեղծելու այն մեծ Հայաստանը, որի մեջ պետք է ապրեն բոլոր հայերը. Տերյանական ուրերն ավանդական են, բայց այս տարի առաջին անգամ դրան չէին մասնակցում ստեղծագործական խմբեր Հայաստանից և առաջին անգամ հայկական բնակավայրում հայ գրողին նվիրված միջոցառումն անցկացվեց ռուսերենով։ Ջավախքում ռուսերեն անցկացնում են Տերյանի նվիրված միջոցառում, այսինքն պատկերացեք, ուրեմն նշանակում է, որ իշխանությունների համար երևի թե հայերեն լեզուն շատ ավելի վտանգավոր է, շատ ավելի ճշնամական լեզու է համարվում, քան թե ռուսերենը։ Ազգային ժողովի պատգամավորները Արտվիկ Մինասյանն ու Արմեն Մարտիրոսյանը ելույթի համար նախապես էին դիմել շրջանային ղեկավարության հայազգի պատասխանատուներին։ Վերջինները նախ մերժել էին պատճառաբանելով, թե մարդիկ հնարավոր է ձանձրանան, հետո համաձայնել էին։ Խոստացել էին, բայց բեմ բարձրանալու հնարավորություն պատգամավորներին այդպես էլ չէին տվել։ Իսկ երբ ներկաներից Անահիտ Ուզունյանը թույլտվության չսպասելով սկսել է խոսել ջավախահայության խնդիրների ու իրավունքների մասին, բարձրախոսն անմիջապես անջատել են։ Պատգամավորները նշում են, անվտանգության աշխատակիցների հսկայական ջանքերն ակնհայտ էին։ Ջավախքում հայապահպանության խնդիրը հետս սրվում է, բայց պակաս անհանգստացնող չէ նաև հայկական իշխանությունների կրավորական դիրքն այս խնդիրների նկատմամբ։ Հայկական իշխանությունը իրենց կեցվածքով, իրենց վարվող քաղաքականությամբ մի կողմից մղում են ջավախահայերին դեպի Հայաստան չգալուն, դժվարացնելով բոլոր հնարավոր մեխանիզմներով, թե սահմանային անցման կետերում, թե մաքսային ձևակերպումներում, նաև ներկայումս գումարվել այդ ամենին կրավորական կեցվածքը հոգևոր մշակութային դաշտում սահմանափակումներին չդիմադրելու ուղղությամբ։ Եթե շատերը հնարավորություն չունեցան բեմից հայերեն ու հայության խնդիրների մասին խոսել, ապա ինչպես ավելի ուշ պարզ դարձավ, հայկական հանրագիտարան հրատարակչության տնորեն, Ջավախքի հայրենակցական միության նախկին նախագահ Հովհաննես Այվազյանին թույլ չեն տվել հատել Վրաստանի սահմանը։ Առհասարակ տերյանական օրերի մշտական մասնակիցները խոստովանում են։ Միջոցառումը կորցնում է հետաքրքրությունը նաև այցելուներին։ Լուսինե Ղարիբյան, Արմինե Մինասյան, Հովհաննես Քյոսեյան, Աղասի Մելքոնյան, Երկիրն այսօր Գանձա Երևան։ Ձևավորվեց հայ իշխանություն երկխոսության օրակարգը, այն երկու կետից է բաղկացած։ Հարցերից մեկը օրակարգում ընդգրկվել է Հայազգային կոնգրեսի, մյուսը կոալիցիայի առաջարկով։ Կոնգրեսն առաջարկում է Հայաստանում լեգիտիմ իշխանության ձևավորման նպատակով արտահերթ խորհրդարանական և նախագահական ընտրություններ անցկացնել, ապահովել դրանց օրինականությունը։ Կոալիցիան առաջարկում է երկխոսել ընտրությունների պատշաճ անցկացման նպատակով քաղաքակիրթ մրցակցության ապահովման կանոնների ձևավորման շուրջ։ Օրակարգը երկխոսության ձևավորված է, մյուս հանդիպումը կանցկացվի ամսի 4-ին, որտեղ մենք արդեն կանցնենք բովանդակային քննարկումներին։ Մենք այսօր միայն պայմանավորվել ենք օրակարգի վերաբերյալ։ Մենք առաջարկել ենք, դա մեր տարածված տեքստի մեջ կա, նախագահական արտահերթ ընտրություններ անցկացնել հոկտեմբեր ամսին, հոկտեմբերի կեսերին։ Եթե լինեն խորհրդարանական, եթե կայացվի, հա, այսպես համաձայնության կա խորհրդարանականի հետ կապված, դուք չեք համաձայնվում։ Մենք դեռևս ոչինչ չենք քննարկել։ Մենք ասում եմ, այսօր մեր ժամանակը նվիրեցինք միայն օրակարգի ձևավորմանը և այդ խնդիրը, որը դժվար խնդիր էր, այնուամենայնիվ լուծվեց։ Դուք շարունակում եք իշխանություններին համարել ոչ լեգիտիմ, այդ դեպքում ինչու եք նստած նրանց հետ երկխոսում։ Դուք շատ լավ գիտեք, որ երկխոսությունը կամ բանակցելը չի նշանակում հակառակ կողմի լիազորության կամ լեգիտիմության ճանաչում։ Դա ընդամենը համատեղ փորձ է ստեղծված իրավիճակից դուրս գալու։ Հայաստանում լրջագույն քաղաքական ճգնաժամ է, և այդ քաղաքական ճգնաժամի հաղթարման խաղաղ ճանապարհը մենք համարում ենք լավագույնը, դրա համար էլ բանակցում ենք։ Եթե խաղաղ ճանապարհով չստացվի, ուրեմն լինելու է արճակատում։ Մեր հիմնական առաջարկությունը հետևյալն է, որ քաղաքակիրթ մրցակցության կանոններ պետք է ձևավորվեն, կանոններ, որոնք պետք է պարտ լինեն կուսակցությունների համար նաև բաց, այսինքն քաղաքական դաշտի բոլոր մասնակիցները հնարավորություն պետք է ունենան
ստորագրել այդ կանոնների տակ, կամովին ստանձնելով համապատասխան պարտականությունները, որպեսզի իսկապես մեր դաշտում քաղաքական մրցակցությունը լինի իրապես քաղաքակիրթ։ Սա է մեր հիմնական առաջարկությունը։ Կարող է լինել մի փուլ, որտեղ կոալիցիան համաձայնի արտահերտ ընտրությունները անցկացնի։ Գիտեք, եթե երկխոսության որևէ մի կողմ սկզբանե հայտարարում է, սա է իմ սահմանները, ես սրանից ավել դուրս չեմ գա, դա այլևս երկխոսություն չէ։ Այնպես որ ես ձեր հարցին պատասխանում հետևյալ կերպով։ Մենք ինչպես եւ հայտարարել ենք, պատրաստ ենք քննարկելու ցանկացած անգամ ամենասուր հարց։ Պարոն Հարսյան, այսօր ավելի լարվածությունը թե առաջին երկխոսության ժամանակ լարվածությունը։ Ես կարծում եմ, որ որևէ լարվածություն չկար, մենք իսկապես շատ արդյունավետ աշխատեցինք այսօր։ Հայազգային կոնգրեսի եւ իշխանության ներկայացուցիչների հաջորդ հանդիպումը կկայանա օգոստոսի 4-ին։ Ազգային ժողովի պատգամավորները լրագրողների խնդրանքով անդրադարձել են նաև իշխանություն հակ երկխոսությանը։ Հոյդա խմբակցության անդամ Արծիկ Մինասյանը նշել է, որ երկխոսությունը չնայած կողմերի պնդմանը աննախադեպ չէ եւ ինքն առանձնապես ակնկալիքներ էլ չունի դրանից։ Երկխոսությանը լուրջ չի վերաբերվում նաև ժառանգության պատգամավոր Արմեն Մարտիրոսյանը։ Նա ասել է, որ երկխոսության նման առաջարկներ բազմիցս եղել են նաև ժառանգությանը, բայց իրենք հրաժարվել են։ Իրական ընդդիմությունը պետք է վերահսկողական լծակներ իրական որով հավասարակշռություն կբերի քաղաքական կյանքում։ Իսկ քաղաքական այս զարգացումները պատգամավորին պարզապես հեռուստատեսային սերիալ են հիշեցնում։ Ես իմ, այսպես ասեմ, արժեքային համակարգը շատ արագ չեմ փոխում, իմ ճաշակը շատ արագ չեմ փոխում, ինչպես ասել եմ մեկ շաբաթ առաջ, ես սերիալներ չեմ նայում։ Ես սերիալներ ընդհանրապես չեմ նայում, առավելևս հայկական։ Սա երկու կողմից է, ընդամենը փորձ է, ձև է, քայլ է, որպեսզի պահպանեն իրենց, այսպես ասեմ, դոմինանտությունը քաղաքական կյանքում այն առումով, որ իբր իրենք են թելադրողները հասարակական քաղաքական կյանքի մեջ որոշակի բաներ եւ հերթական ընտրություններում որոշակի պաշար ունենալու նպատակով պահպանել այդ տեմպը։ Հանկարծ տպավորություն չլինի, որ գիտեք, մենք նախանձում ենք, չգիտեմ, խանդում ենք, այդպիսի բան չկա, իսեր ասո։ Այդպիսի բան չկա, ընդհանրապես չկա։ Հայազգային կոնգրեսը չի պատրաստվում որևէ տնտեսական հարց քննարկել իշխանության հետ երկխոսության ընթացքում։ Մեր կողմից բարձրացվել է հարց, որ մենք եկել ենք իշխանության ներկայացուցիչների հետ քննարկել արտահերտ նախագահական խորհրդարանական ընտրությունների մասին հարցը։ Հաշվի առնելով Հայաստանի Հանրապետությունում ստեղծված ճգնաժամային իրավիճակը քաղաքական, տնտեսական, սոցիալական, որը պայմանավորված է ոչ լեգիտիմ իշխանության գոյությամբ։ Տնտեսագետը, որը Հայազգային կոնգրեսի իշխանություն երկխոսությունում կոնգրեսի պատվիրակներից մեկն է, կարծում է, որ իշխանությունները նույնպես ընդունում են, որ երկրի տնտեսության վիճակը շատ լուրջ է։ Ըստ Վահագն Խաչատրյանի այդ մասին են վկայում նաև իշխանությունների հայտարարությունները։ Չերքելով վարչապետ Տիգրան Սարգսյանի այն հայտարարությունը, թե 1991-95 թվականներին, այսինքն Արցախյան պատերազմի տարիներին Հայաստանում մեծ թվով արտագաղթ է եղել, նախորդ տվեց։ Վարչապետը կամ Սերժ Սարգսյանը կամ մեկ ուրիշը, ովքեր փորձում են գնահատականներ տալ, թե ինչ են մարդիկ արտագաղթում, ավելի լավ կներ իրենք պատճառները գտնեն այսօր ինչի այսպես։ Վահագն Խաչատրյանը համոզիչ չի համարում նաև վարչապետի այն հայտարարությունը, թե Հայաստանից Վրաստան տեղի ունեցող կապիտալի արտահոսքը վտանգավոր չէ։ Հավատացեք, որ մի քանի ամիս հետո կհաշվեմ, որ քանի որ տնտեսության վիճակը վատ է, պատճառներից մեկը նաև որ Հայաստանից կապիտալի արտահոսք կա։ Բայց իրականում ձուտ տնտեսական տեսություն կամ պրակտիկայից ելնելով այդպես է պետք է լինի։ Վրաստանում կան ավելի տնտեսական գործունեության ծավալելու համար ավելի լավ պայմաններ։ Վարչապետ Տիգրան Սարգսյանը նաև հայտարարել է, թե վերջին 5 տարիներին կառավարությունը լուրջ ծրագիր է իրականացրել ծնելիությունը խթանելու համար, ծննդոգնությունն անվճար է։ Ինչին ձեռները կպում, այդտեղ չորանում, ոնց որ ժողովուրդն ասում։ Բոլոր տեղերում դա հիմա լավ կնեն, որ ծննդավերության գործերով չզբաղվեն։ Ուղղակի թողեին ազատ, մարդկանց իսկապես եթե գտնում են, որ Հայաստանում այդ խնդիրը կա, պայմաններ ստեղծեն աշխատելու, բիզնեսի գործելու հնարավորություն։ Հայազգային կոնգրեսի որոշ անդամները արդեն հայտարարել են, որ եթե մինչև սեպտեմբերի 1-ի իշխանություններն արտահերտ ընտրություններ չհայտարարեն, ապա ջրբաժան կլինի։ Միանշանակ կներ այդ ծրացումները, որովհետև մենք հարցը ոչ թե մեր մեջ են քննարկում ու որոշում, այդ հարցը քննարկում ենք նաև ժողովրդի, այն մարդկանց հետ, ովքեր գալիս են հանրավակի կամ ովքեր համարում ենք մեզ համակիրներ։ Այդ մարդկանց կողմից այդ հարցը բարձրացված է։ Վիկտոր Աբրամյան, Հասմիկ Ֆարոյան, ԱԻՊՖ։ Այսօր Հայաստանում ոչ բոլորը կարող են ձեռք բերել հիփոթեքային վարկեր, ոչ միայն Մաչելիչեն բանկերի առաջարկած տոկոսադրույքներն ու վարկի մարման ժամկետները, այլև դրանք չեն տրամադրվում բոլոր ցանկացողներին։ Խնդիրը հաճախորդի եկամուտների ռիսկայնությունն է։ Մոտ ավարտապես 200 000 դրամից
եթե եկամուտը հաճախորդի քաղաքացուց հացր է, իրա տեսական չէ, որ վարկը կկարողանա բավարար մակարդակով սպասարկել։ Կոնկրետ HSBC բանկի համար վստահելի են այն հաճախորդները, որոնք աշխատավարձ են ստանում իրենց բանկից եւ վստահեմ նրանց եկամուտները թափանցիկ են։ Հիփոթեքային վարկերը HSBC բանկը տրամադրում է 12-14% եւ մինչեւ 15 տարի ժամկետով։ Արման Բարսեղյանը վստահեցնում է, որ այս պայմանները սահմանելիս իրենք հաշվեն առել շուկայի պահանջարկը, մրցակցությունը եւ բանկում համապատասխան ֆինանսական ֆոնդերի գոյությունը։ Տնտեսության ռիսկայնությունը պետք է իշնի, որտեղ անկախ մեր ընդհացակարգերից եւ հաճախորդի ռիսկայնությունից մենք գործում ենք մի միջավայրում, որը ունի որոշակի ռիսկայնություն։ Հիփոթեքային շուկայից իրենց դժգոհություններն ու բողոքները քաղաքացիներից յուրաքանչյուրը փորձում է լուծել յուրովի, նրանցից ոմանք դիմում են ֆինանսական հաշտարարի գրասենյակ։ Փիրուս Սարգսյանի ասելով, իրենց հիմնականում հաջողվել է հարթել բանկի եւ հաճախորդի միջև եղած տարաձայնությունները։ Ֆինանսական կազմակերպությունները թերևս մշտապես ձգտում են հաշտության գալ հաճախորդի հետ, հաշվի առնել հաճախորդի ցանկությունները, շահերը եւ նպատակահարմար են համարում հաշտության համաձայնագրերի կնքումը հաճախորդների հետ։ Եթե բանակցություններն արդյունք են տալիս, ֆինանսական հաշտարարն ինքն է որոշում կայացնում։ Եթե հաճախորդը տալիս է իր համաձայնությունը, որ համաձայն եմ հաշտարարի որոշման հետ, հաշտարարի որոշումը դառնում է պարտադիր կողմերի համար, եւ ֆինանսական կազմակերպությունը պարտավոր է կատարել հաշտարարի որոշման պահանջները։ Տիկին Սարգսյանը վստահ է, որ այսօր հաճախորդը ֆինանսական դաշտում շատ հաճախ խնդիրներ է ունենում իր անիրազեկության պատճառով։ Նարիներիցյան, Հովսեփ Հովսեփյան, IPF։ Հայաստանի հեռավոր եւ սահմանամերձ համայնքներից մեկի Ամասիայի բնակիչների համար օրը տարբերվում էր մնացած օրերից։ Խստաշունչ ձմեռը գրեթե միայնակ անցկացնող դժվարությունների պակաս չտեսնող ամասիացին հազվադեպ էր տեսել նման արարողություն, կաշփեշերով ու փուչիկ բաժանող աղջիկների բազմություն։ Շիրակի մարզի այս համայնքում, որտեղ խստաշունչ ձմեռը մոտ 8 ամիս է տևում, իսկ ապրուստի հիմնական միջոցն անասնապահությունն է, նորաբաց ձեռնարկության միջոցով կենսական անհրաժեշտության խնդիր է լուծվել, զբաղվածության հարցը։ Այսուհետ առնվազն 150 մարդ մինչև 80,000 դրամ աշխատավարձով հնարավորություն կունենա աշխատանք գտնել։ Շրջանում Ամասիայի վերականգնման հիմնադրամի եւ հայ-գերմանական ՎԿՍ Արմենիա ընկերության համագործակցության շնորհիվ գործելու է Կարի ֆաբրիկա։ Ուզում ենք Հայաստանում տեքստիլը զարգացնենք ու դեպի առաջ տանենք, մեկ շուկայի խնդիր չունենք։ Այսօր մեր գրուպայում աշխատում են ամբողջ աշխարհում տեքստիլին 19,000 մարդ, կփորձեմ դրա գեսը բերեմ Հայաստան։ Սա մեկ շուկայի խնդիր բավեշե չունենք։ Ֆաբրիկայի շինարարական նախագծում ներառված է նաև 2000 քառակուսի մետր մակերեսով նոր շենքի կառուցումը, որտեղ գործելու է ջինսի արտադրություն իր լվացքատնով եւ ներկաթնով։ Ծրագիրը, որն ընդհանուր առմամբ բաժանալու է 750 միլիոն դրամ, նախատեսվում է ավարտել 2023 թվականին։ Ստեղծվելու է մոտավորապես 500 աշխատատեղ ոչ միայն Ամասիայի, այլև մարզի մյուս գյուղերի բնակիչների համար։ Նախ առաջ ընդած է ժողովրդի համար, տեղի բնակիչները դուրս չեն գնա արդագնա աշխատանքների, աշխատաուժ է ստեղծվում հիմնականում, շատ կովելի է, առաջ ընդած ենք նկատում։ Սերժ Սարգսյանը նաև ծանոթացել է համայնքում իրականացվող մյուս ծրագրերին։ Նախագահը շրջայց է կատարել Հայաստանի սոցներդրումների հիմնադրամի ֆինանսավորմամբ վերակառուցվող համայնքային կենտրոնի շենքում։ Արդյունքում համայնքը կունենա 60 տեղանոց մանկապարտեզ, համակարգչային սենյակ եւ հավաքատեղի կդառնա ամասիացիների համար։ Շինարարական աշխատանքներն այստեղ սկսվել են 2010-ի օգոստոսին եւ կավարտվեն այս տարվա նոյեմբերին։ Ամասիայի ճանապարհին նախագահ Սերժ Սարգսյանը կարճատև կանգառ է ունեցել Բանդիվան համայնքում, որտեղ զրուցել է բնակիչների հետ, հետաքրքրվել իր նախորդ այցի ժամանակ քննարկված առաջնահերթ խնդիրների լուծման ուղղությամբ կատարված աշխատանքներից։ Բնակիչները տեղեկացրել են նախագահին, որ խնդիրները լուծվել են, մասնավորապես Բանդիվան կաթ ընկերությունն ընդլայնել է մթերման եւ արտադրական ծավալները, լուծվել է համայնքի գազաֆիկացման խնդիրը, համայնքին հատկացվել է անհրաժեշտ գյուղտեխնիկա։ Նաիրա Պողոսյան, Ավետիս Տավյան, Երկիրն Այսօր, Շիրակ։ Տարածքային կառավարման նախարարության միգրացիոն ծառայության պետքագի Գեգանյանը շարունակում է պնդել, որ Հայաստանում ահագնացող արտագաղթ չկա։ Կտրուկ հեղափոխական ցնցումներ արտագաղթի հետ կապված վերջ 2 տարիներում չի եղել։ Հետազոտություններ այդ ուղղությամբ չկան։ Վերջին հետազոտությունը կատարվել է 2007-ին, որի համաձայն 2002-ից 2007 թվականների ընթացքում Հայաստանից արտագաղթել է 150 000 մարդ։ Հայաստանի կյանքն է ստիպել, լավորից ոչ մեկ դուր չի գա Հայաստանից։ Երեխես ստեղ է սովորում, եկել եմ իրան տեսնելու, հարազատներից տեսնելու, հայրենիքս տեսնելու, նորից գնալու իմ տունը, որտեղ ապրում, աշխատում եմ, ստեղծում եմ պայմանները, եւ չեմ փոշմանել, որ գնացել եմ։ Ես կարող եմ նույնիսկ ասել, որ մեծ շնորհակալություն ռուս ազգին, որ տալիս է լայն հնարավորություններ, ազատ մտածող
աշխատող մարդկանց աշխատելու, խելոք, ստեղծելու համար։ Մայրս ա գնում եղբորս մոտ, հյուր ա գնում, հարսանիք, հայրի չասեմ։ Իսե եղբայրը քանի տարի ա որ ընտեղա։ Արդեն 10 տարի երևի, երևի ավել, չէ, 10 տարուց ավել, 10 տարուց ավել ա ընտեղա։ Գորգոգրադ։ Դե չգիտեք, աշխատանք չկա, միջոց չկա, պայմաններ չկան, հենց զուտ աշխատանքի համար, աշխատելու համար։ Դե կարոտում են, ուզում են գան, վերադառնան, բայց գան ինչ անեն, մեծ ընտանիք են, բազմամարդ են, գան ինչ անեն, մենք ստեղ ենք, ինչ ենք անում, ոչ մի բան, անաշխատանք, ընդրեմ, ուսանող աղջիկ, բարձրագույն ավարտած, անաշխատանք նստած, ինչ անենք, մեծ սիրով կգնային, մեծ սիրով։ Միանշանակ վերջը դա է, երեխաները գնում են, ընդեղ են ծնվել, արդեն արտագաղթված են։ Այդ թեման շատ ցավոտ է, բոլորն էլ գիտեն, որ պայմանները այն չեն, որ մարդիկ լիարժեք իրանց մարդը զգան Հայաստանի Հանրապետությունում ու չգնան։ Աշխատանք չկա, ամեն առաջին է, երեխեքին ապակա չկա։ Իսկ եթե փոփոխություն լինի, որ կարողաս դու աշխատանք ունենաս, ապրես, լիարժեք զգաս, կարողանաս նորմալ արձակուրդ գնաս գոնե, թե գուսեվան, այդ ժամանակ չեն գնա, կմնան Հայաստանը։ Մի տարի է եկել եմ Ռուսաստանից, աշխատանք եմ ուզեմ, ուզում եմ մնամ, չկա աշխատանք։ Մինչև 25 տարեկան ջահել աղջիկներ, մինչև 40 տարեկան տղամարդիկ։ Մեզի տեղ չկա, մեր տարիքին տեղ չկա, հախնում ենք Հայաստանից հետ։ Ապետ տելևիզորով ես։ Այդ հոցույցան, վասենալու ինչ ունեմ։ Ոչ ունեք, հա։ Ուր եք գնում դու։ Հա։ Ուր եք գնում։ Կրասնադար։ Գագիկ Գանյանը իհարկե համաձայն է, որ վերջին տարիներին աճել են ուղևորահոսքերը, ինչը սակայն նրա բնորոշմամբ դեռևս արտագաղթ չէ, քանի որ ամեն մի ուղևոր միգրանտ չէ, մարդիկ կարող են գործնական այցելության են մեկնում կամ ամառային հանգստի։ Նշենք, որ միգրացիոն ծառայության տվյալներով 2008 թվականին Հայաստանից գնացել ու չի վերադարձել 23000 մարդ, 2009-ին 25000, 2010-ին 30000 մարդ, իսկ արդեն այս տարվա միայն առաջին 6 ամիսների ընթացքում 67000 մարդ։ Իրոք, այո, աճել է նաև ուղևորահոսքերը և բացասական իմաստով է աճել, այսինքն մեկտուղների քանակությունը։ Ինչով կարող պայմանավորված լինել, սա որպես վարկած ընդունեք, սկսվել է տնտեսական աշխուժացում, ճգնաժամից դուրս է եկել համաշխարհային տնտեսությունը մեծ հաշվով և Ռուսաստանը հատկապես որպես հիմնական նշանակետ երկիր, և սեզոնային աշխատանքային միգրացիան կարծես թե գալիս է որպես երևույթ իր ծավալներով նախքին ուրեմն ծավալների չափերին։ Թեև միգրացիոն ծառայության պետը ճիշտ չի համարում տարին դեռ չավարտված որոշակի եզրահանգումներան է, սակայն երբ գումարում ենք ծառայության կողմից ներկայացված վերոհիշյալ թվեր, ապա ստացվում է, որ 2008-ից սկսած մինչև 2011 թվականի առաջին 6 ամիսները Հայաստանից մեկն էլ և չի վերադարձել մոտ 150000 մարդ։ Մինչդեռ նշենք, որ ընդդիմությունը պնդում է, որ այդ թիվը իրականում շատ ավելի մեծ է, և միայն 2008 թվականից առ այսօր Հայաստանը լքել է 250000 մարդ։ Ով որ թիվ է հնչեցնում, ամենաճիշտ բանը կլինի իրենց հարց ուղղել սիրելիներս, հարգելիներս, ինչ աղբյուրների հիման վրա եք այդ թվերը հնչեցնում։ Իդեպ ընդդիմադիր Հայազգային կոնգրեսի անդամ ՀՀՇ վարչության նախագահ Արամ Մանուկյանը մեր խնդրանքով արձագանքեց Գագիկ Եգանյանի այս հարցադրմանը, թե ընդդիմությունը որտեղից է վերցրել այդ 250000 թիվը։ Արամ Մանուկյանն ասաց, որ իրական բնակչության թիվը ճշտելու համար կան բազմաթիվ մեթոդներ, որոնց համադրման արդյունքում բավական ճշգրիտ արդյունքներ են ստացվում։ Դա սննդի օգտագործման քանակի հաշվարկն է։ Արամ Մանուկյանը իբրև ցուցանիշ դիտարկում է նաև մեծ թվով հայաստանցիների ռուսաստանի քաղաքացիություն ձեռք բերելու փաստը։ Իդեպ 8-9 տարիների ընթացքում մոտ 300000 հայ Ռուսաստանի քաղաքացիություն է ստացել։ Երեք նախագահի մոտ հրավիրված խորհրդակցության ժամանակ քննարկվել էին միգրացիային ու մասնավորապես զանգվածային արտագաղթի մասին հնչող ահազանգերին առնչվող հարցեր։ Եթե մենք պատշաճ ուշադրություն չենք դարձնում թվերի ու միտումների պարբերական հրապարակային մեկնաբանությանը, ապա կիսատ պռատ եզրակացությունների ու մակերեսային վերլուծությունների միջոցով բավականին ակտիվ շահարկումներ ուղղակի անխուսափելի են դառնում։ Ազգագրագետ Միացյալ Ազգերի կազմակերպության միգրացիան և մարդկային զարգացումը Հայաստան զեկույցի համահեղինակ Աղասի Թադևոսյանը Ազատություն ռադիոկայանի հետ զրույցում ուշադրություն հրավիրեց այն հանգամանքի վրա, որ թեկուզև ոչ զանգվածային կերպով, բայց երկրից շարունակում են անվերադարձ հեռանալ երիտասարդ, աշխատունակ և մասնագիտական բարձր որակավորում ունեցող մարդիկ։ Երկիրը կանգնած է շատ ցանած վիճակի առջև, որովհետև քիչ թե շատ
դրսում ադապտատիվ ոդակ ցուցաբերող մարդը այսօր մտածում է Հայաստան լքելու մասին, ինչի համար, որովհետև շատ պարզ պատճառով երկիրը չի զարգանում, ընդհակառակը հետ է գնում։ Ու եթե անգամ այսօր մշտապես մեկնողների թիվը նվազում է, դա ունի իր օբյեկտիվ բացատրությունը, ինչն ուրախանալու հիմքեր չի տալիս, ասում է Աղասի Թադևոսյանը։ Թվերի մեջ չի, որովհետև թվերը բնականաբար տարեստարի կրճատվում են, որովհետև նրանք, ովքեր որ պետք է գնային, միլիոններով գնացել են արդեն, 1,200,000 փորձագիտական տվյալներով, հա, 1,500,000 չասենք դեռ։ Ինչ ժամանակային տարածքով 90-ականների սկզբից մինչև այսօր ասածս ինչ է, որ եթե այդքան մարդ գնացել է, շատ քիչ մարդ է մնացել գնալու։ Նշենք, որ կառավարությունը մշակել է միգրացիայի կառավարմանը ու մասնավորապես սարտագաղթի կանխմանը միտված հայեցակարգ։ Անդրադառնալով այդ հայեցակարգին, միգրացիոն ծառայության ղեկավար Գագիկ Եգանյանը երեք հեռուստատեսությամբ փոքրինչ մանրամասնել է, թե դա ինչ է նշանակում։ Բիզնես լավագույն միջավայրի ստեղծում, doing business դա, եւ հարկային վարչահարության բարելավում դա, նաեւ ձեռնարկությունների գրանցում եւ համակարգի բարելավում, կոռուպցիայի դեմ պայքար։ Ոնց կարող ենք մենք ընդհանրապես հույս հետ փայփայել։ Հույս հետ փայփայելու են այն դեպքում, երբ երկրում ստեղծվում է հավասար մրցակցային պայմաններ գործունեություն ծավալելու եւ հատկապես տնտեսական գործունեություն ծավալելու համար։ Իսկ Հայաստանը դեռ այդ երկիրը չէ եւ շատ հեռու է այդ երկիրը դառնալուց։ Մենք տագնապով ենք արձանագրում, որ արտագաղթը Հայաստանից չի դադարում։ Ժողովրդագրական իրավիճակը ծայր աստիճան վատթարացել է։ Արտագաղթը Հայաստանից վերածվում է տնտեսական եւ ազգային աղետի։ Այս կերպ է սկսվում մի խումբ մտավորականների բացնամակը Հայաստանի վարչապետին եւ ազգային ժողովի նախագահին։ Մտավորականներին հատկապես անհանգստացնում է այն հանգամանքը, որ օգնություն հայրենակիցներին ռուսական ծրագրով Հայաստանի գյուղերից կամավորության սկզբունքով մարդկանց հավաքագրում ու տանում են էժան աշխատուժի կարիք ունեցող հեռավոր շրջաններ։ Այսօր Հաշականում Գրողների միության արտագնան նիստի ժամանակ վարչապետ Տիգրան Սարգսյանը պատասխանելով մտավորականների հարցերին նշեց, որ կառավարության կարծիքով Հայաստանի Հանրապետությունում ռուսական այս ծրագիրը չի կարելի իրականացնել եւ այն ռուս գործընկերների հետ միջպետական մակարդակով դառնալու է քննարկում կումների առարկա։ Հայաստանի կառավարության ղեկավարի օրերս արտագաղթի մասին արված մի արտահայտություն բողոքի մեծ ալիք էր բարձրացրել։ Հիմա արդեն նայել է նկատում, որ մեր քաղաքացիների մեծ մասը կորցրել է ապագայի նկատմամբ հավատը։ Իրենց համար որոնում են այլ հասարակություններ, որտեղ իրենց պատկերացումների համապատասխան կգտնեն այդտեղ։ Իհարկե, այս խնդիրը մեզ մտահոգում է։ Ցանկացած նույնիսկ մեկ Հայաստանի Հանրապետության քաղաքացու հայրենիքը լքելու հանգամանքը մեզ պետք է մտահոգի։ Եվ մեր նպատակն է հասնել նրան, որ միգրացիոն սալդոն լինի դրական, ոչ թե բացասական, այսինքն, որպեսզի Հայաստան տարեսարի ավելի շատ մեր հայրենակիցներ վերադառնան։ Ըստ ազգային վիճակագրության ծառայության տվյալների 2011 թվականի հունվար-ապրիլ ամիսներին Հայաստան ժամանողների եւ Հայաստանից մեկնողների թվի բացասական սալդոն կազմել է 47610 մարդ։ Իսկ միջազգային կազմակերպությունների կողմից անցկացված հարցման արդյունքները ցույց են տվել, որ հարցման պատասխանողների 40-ից 44%-ը իրապագան չի տեսնում Հայաստանում։ Վարչապետը նշում է, որ արտագաղթը մեծապես կապված է սոցիալ-տնտեսական խնդիրների եւ աշխատատեղերի բացակայության հետ։ Հասկանալի է, որ էական նշանակություն ունի այդ տեսակետից բարոյահոգեբանական մթնոլորտը, որը տիրում է մեր երկրում, ապագայի նկատմամբ վստահությունը եւ այն, որ մեր քաղաքացիները իրենց ապագան պետք է կապեն հայրենիքի հետ։ Այդ տեսակետից էլ ես կարծում եմ, որ մեր համագործակցությունը հասարակական կազմակերպությունների հետ պետք է ուղղված լինի այս խնդրի լուծմանը։ Հեռացողների մոտ 70%-ը խոստովանել է, որ չի կարողանում երկրում համապատասխան աշխատանք գտնել։ Հայաստանում անգամ աշխատանք ունեցողների մի մասն է իրեն գործազուրկ համարում։ Սրանք այն մարդիկ են, ովքեր աշխատում են ոչ իրենց մասնագիտությամբ, չեն գոհանում վարձատրությամբ կամ ունեն ժամանակավոր աշխատանք։ Վարչապետը նշում է, որ իրենց հիմնական խնդիրը, սակայն, Հայաստանը լքած քաղաքացիներին ետ բերելն է։ Նա շեշտում է, որ Սփյուռքի նախարարությունը եւ այլ գերատեսչություններ մշակում են ծրագրեր, որոնք կնպաստեն Հայաստան վերադարձողների թվի մեծացմանը։ Մինչ այդ, սակայն, արտերկրում ապրող մեր քաղաքացիների թիվը մոտ 2 անգամ գերազանցում է Հայաստանի Հանրապետությունում ապրողների թվին։ Ռուզային Գիշյան, Հովհաննես Քյոսեյան, Երկիրն այսօր։ Այո,
Ուրեմն հիմնական հարցը արդակախտի կապված է անկորզության հետ կապված է անշուշտ և Հայաստանի իշխանությունները ինչպես կտեսնեք վարչապետ Դիկրան Սարգսյանը որևէ պլան չուներ թե ինչպես կարելի է ինչ է իշխանություններու ուրեմն պլանը ձրակիրը որպեսի կորզադեղիները ստեղ ձվին և ինչպես կարելի է ընել ադիգա, որև եցևով գարզիկ չունին և գուսում նասիր են, գամ այս կան դարի է իշխանության մեջ են, 20 դարի է Հայաստանը այսօր այսպես կոչված անգախ երգիր մն է, և ամեն օր մենք վարգիչնա երգիրը դնդեսական կզով, և որև եցևով ձրակիր չի գա, թե մենք ուր գերտանք, այդպիսի իշխանության ինչ պետք ունի մեկը, ես կզարմանամ, կամ իշխանություններու, սկսյալ 1991-ին մինչև այսօրերս, գործված իրավիճակի մեջ ենք, մինչ Ռուսաստանը հստակ պլանավորում ունի, որպեսի կորզադեղիներ հայտ-այտ է, իսկ Հայաստան որևէ այդպիսի ձրակիր չունի, ես ցույց տվեցի ուրեմն Շիրակի մարզի այդ կորզարանը, որ Ամասիայի շրջանի կորզարանի մասին, ուր գերմանական և հայկական գազմագերբությունը կորզադեղի է ստեղծած է, հակուսի հետ կապված, և ահավասիկ ինչպես կտեսնեք, այդպիսի համակորզակցություններ, ինչու չէ կարելի է ստեղծել, նաև մեր Սփյուռքի դարբեր ուրեմն կորզարարներու հետ, որպեսի դարբեր շրջաններու մեջ կորզադեղիները ստեղծվին և կառավարությունը ամեն ձևով քաչալեր է, կոնե 2-3-4-5 տարի դուրք է ձերծ բահ է, բաջար ունենա, որպեսի քաչալեր է, որպեսի Սփյուռքի կորզարարը, կոնե առաջին մի քանի դարիներում ընթացքին, որտև ընդհանրապես վնասով գլա առաջին մի քանի դարիները, ես այլ բիզնեսմեն եմ և ադիգա գիտեմ, ամենց որ այդպիսի քաղաքական ուրեմն գեցված Հայաստանի իշխանությունները չեն տված և անոր համար է, որ այս վիճակին ասած են, կարծես է կենսրի պես մտած է, մենք կենսր ունինք և այդ չենք կրնար լուծումներ կտնալ և հետևաբար այդ կենսրը մեզի գուտ է ամեն օր և մենք կդգարանանք։ Այստեղի, ինչպես կտեսնեք, այստեղի հյուբադոսը կամ տեսպանը վերջին 20 տարիներու ընթացքին, քանի այդ ձրակիր ստեղծած է, որպես Հայաստանի քյուղի կամ քաղաքի մեջ, կորզադեղիները ստեղծվին, կորզարանները սկսին, և որևէ քաչարան կտեսնեք, այստեղի հյուբադոսը դուք կտեսնեք, որ գուկա և տելևիզիոնեն գելլա, ես կարծես թե հյուբադոսի կորզը կկատարեմ այստեղը, կամ Սփյուռքի նախարարության կորզը կկատարեմ, ուր են, ուր բավդած են, ելեք, կպավե, եթե կորս միտի չունեք, վերատարցեք, մի վերատարնակ Հայաստան, կացեք ուրիշ տեղը, որոդև Հայաստանի մեջ ձեզի բեր շատ մարդ կա։ Հիմա այսօր ուզեմ ծույցտալ հաջորդ երկու տեսահարիզներ և ապա կշարունակենք, ուրեմն դիտենք այդ տեսահարիզները, շնորհակալություն։ Ընթացող արտագաղթի վերաբերյալ Սերժ Սարգսյանի հրավիրած խորհրդակցությունը նախկին վարչապետ տնտեսագետ Հրանտ Բագրատյանը համարում է ուշացած։ Հայաստանից արտագաղթ չկա, Հայաստանից կա մարդկանց պլանավորված արտահանում, Հայաստանում դու չորոշես էլ քեզ տիպում են, որ դու գնաս հայրենիքից, ինչու, որպեսզի գնաս դրսում աշխատես, քո հարազատների մի մասը այստեղ մնան, դու փող ուարկես և դրանից պետությունը և օլիգարխները փող են աշխատում։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի Դաշնության կողմից այսօր իրականացվող համերգրացիներ ծրագրին, որի արդյունքում արդեն 700 ընտանիք լքել է Հայաստանը, պարոն Բագրատյանը նկատեց։ Ռուսաստանն ասում է՝ բառադի պիտի արտահանվեմ, ես կազմակերպեմ ես արտահանումը։ Նրան մտահոգում է նաև այն փաստը, որ այսօր ոչ միայն շարքային քաղաքացին է երկրից հեռանում օրվա հաց վաստակելու համար, այլև գործարարներն իրենց կապիտալը տեղափոխում են հիմնականում Վրաստան։ Չկա մեկը Հանրապետության կուսակցության վերնախավ օլիգարխներից, հայտնի օլիգարխներից, իշխող կոալիցիայի օլիգարխներից ոչ մեկը, որը լուրջ փող չի արտահանել Վրաստան։ Վստահում եմ Սաակաշվիլին ավելի շատ, քան թե Սերժ Սարգսյանին։
Անդրադառնալով կառավարության խոստացած գնաճի դադարեցմանը, որն այդպես էլ տեղի չունեցավ, պարոն Բագրատյանն ասաց. Հնարավոր չէ ունել նաև Տիգրան Սարգսյան եւ լավ վիճակ, դա հնարավոր չէ։ Բոլորս զզված են ասպետությունից։ Հրանտ Բագրատյանը միանգամայն կիսում է Forbes-ի այն հրապարակումը, թե Հայաստանն աշխարհի ամենավատ տնտեսություն ունեցող երկրների շարքում երկրորդ տեղն է։ Այս տեսակետին դեմ են արտահայտվել Հայաստանի իշխանությունները։ Forbes-ը թկած ունի իշխանությունների կարծիքի վրա։ Խոսելով Հայազգային կոնգրեսի իշխանություն երկխոսությունից, նախկին վարչապետը այն գնահատեց կոնգրեսի կողմից վերջին շանսը քաղաքակիր ճանապարհով երկրում փոփոխություններ կատարելու համար։ Եթե իշխանությունները չգնան, եթե մինչև սեպտեմբերի 1-ը արտահայտ տնտեսությունները չհայտարարեն, մյուս համակարգային փոփոխությունները չհայտարարեն։ Ես չեմ կարող հասկանամ, ոնց կարող է պատահի այդ կառավարությունը չփոխվի։ Մի հատ կոշիկի կտոր դրեք, այնտեղ ավելի լավ կաշխատի։ Բարի բուն իմաստով։ Իսկ ինչ երաշխիք, որ Հայազգային կոնգրեսի իշխանություն գալու դեպքում շարքային քաղաքացու կյանքը կփոխվի։ Եթե հիմա տեղի ունենա իշխանապողություն, այնքանից ասեմ, մի կես տարի վատ է լինելու։ Ես հավատացնում եմ, 6 ամիս հետո մարդիկ օրեցօք կսկսեն լավանալ, ու կյանքը իրոք լավանում է։ Վիկտորիա Աբրամյան, Հովսեփ Հովսեփյան, ԱԵՊ։ Վաղը կառավարության ընդունելությունների տանը կկայանա անդիմադիր Հայազգային կոնգրեսի պատվիրակության և իշխանական կոալիցիոն խմբի երկրորդ հանդիպումը։ Բանակցությունների երկրորդ ռաունդից ոգևորված է միայն քաղաքական դաշտը։ Մեր համակաղաքացիների կարծիքով, ինչպես առաջին փուլում, այնպես էլ հիմա կողմերը համաձայնության չեն գա և կտրուկ փոփոխություններ դժվար թե տեղի ունենա։ Ոչ մի սպասելիքներ չունե, բոլորն էլ իրենց ելստ են առաջ տանում։ Փոխզիջման ոչ մի տարբերակ ոնց որ ես չեմ տեսնում։ Ոչ մի բան չեմ սպասում, ոչ մի բան տեղի չունենալու։ Ընդհանրապես հույս չունեմ ոչ մի լավ բանի։ Ոչ այսօրվա անդամությունը, ոչ այսօրվա իշխանությունը, նրանք ընդունակ չեն, նրանք այդ ֆունկցիան չունեն նույնիսկ այդ փոփոխության։ Պետք է երկխոսություն լինի, որպեսզի մեր կառավարությունը լսի ժողովրդի ձայնը։ Իր ձայնը լսել պարտադրող հասարակությունը հակին որպես երկխոսության առանցքային թեմա առաջարկում է երկիրը սոցիալ-տնտեսական ծանր վիճակից դուրս բերելու միասնական լուծման որոնումը։ Միայն սոցիալական։ Տնտեսական թեմա արդեն 3 տարի ղեկավարում, 4-րդ տարին է, ոչ մի արդյունքի չենք ասել, ժողովուրդը մեռնում է, մեռնում է բարիս բունի մասով։ Մի քանի օկի են, որ այսպես ապրում են։ Կարաչարկեի, որպեսզի կենսաթոշակառուների թոշակը բարձրանար, ավելի լավ կյանք տալ, գործարանները բացվեր, ժողովուրդը աշխատեին, որպեսզի արտագնա աշխատանքի չգնային։ Մեր ազգային ինքնագիտակցությունը սարսափելի ցածր մակարդակի վրա է բոլոր բնակավարներում։ Անդեմությունը ճիշտ հարցեր առաջադրում է, կառավարությունը լուծումներ տալիս է գեղեցիկ ձևով։ Երկու կողմերը փոխզիջման գնային, որ մենք շահենք, ժողովուրդը շահեր էս բոլորից։ Հիշեցնենք, որ հուլիսի 18-ին տեղի ունեցած ՀԱԿ իշխանություն հանդիպման ընթացքում չէր հաջողվել ձևավորել երկխոսության օրակարգը։ Նելի Լազարյան, Արամ Մնացականյան, ԱԵՊ։ Այո, հիմա եթե գուզեք ցերգարտիկներ հայտնել, խնդրեմ գրնակ հերացայնել, եթե հերացայնի տիպը կրվի դեսայր տելևիզիոնի վրան, շնորհակալ կլամ։ Ուրեմն նախքան այդ հերախոսի տիպերը կրվիլը, գուզեմ գարտալ կրությումը Հարութ Տերտավիտյանի կողմէ, որ կրված է 2 օր առաջ մասի 13-ին մեջ, նորեն արդակախտի հետ կապված, ուրեմն վերնակիրը գոչվի գնտվզիմ։ Այս դարվան առաջին 4 ամիսներու ընթացքին Հայաստանեն 47,000 մարդ արդակախտած է, Հայաստանի անկախութենեն իվեր երկրի բնակչության առնվազն 1/3-ը արդակախտած է։ Ինչպես կարելի է անդարդ մնալ այս ահավոր պատկերին առջև, որ արյունակամ գնե մեզ։ Ինչպես կարելի է չդակնաբիլ ու բարձրացան չփողոքել փորոր անոնց թեմ, որոնք հյուծեն մեր ազգը։ Ինչպիսի մտայնության դեր մարդիկ են ղեկավար թիրքերու վրա գտնվողները, որոնց կորզնեության արդյունքն է այս աղետալի իրավիճակը։ Դժվարանանք հասկանալ, որ ինչպես հայ մարդը գրնա այդքան բարբվիլ հայկականութեն է, որ թավե իր ազգին թեմ, հայկական անշահախնդիր Կերակույն Ադյանը փաստարգելով անոնց ազգավնաս կորձերը, շատոնց մահվան տադաբարդած գլար փոլորը, որոնք մահվան թուրը գահասցնեն հայ ազգը իշահ իրենց կսակներու բարարդացման։ Հայկական ցեղասպանության վերաբրողի զավակ,
սպիրկի մեջ ձնած, հայացի տասիարագություն ստացած ու միջին դարիքի հասած դողերս կրողի համար անընդունելի է դեսնել հայրենիքի հյուծումը, այն հայրենիքին, որուն պատկանելության գիտակցությունը և որու պատմությունն ու մշակույթը կգազմեն իր ինքնությունը։ Մարդ ինչպես կրնա անդուրժել իր ինքնության, իր աբակա սերունդներու քոյության սպառնացող վտանգներուն առանց ընդվզելու անոնց թեմ։ Հետևաբար, գտնվզիմ Հայաստանի թե Սպյուրքի բոլոր այն գամավոր ղեկավարներուն թեմ, որոնք իրենց անձնական շահերուն հետամուտ գվնասեն մեր ազգի ընդհանրական շահերուն։ Գտնվզիմ Հայաստանի քաղաքական իշխանավորներուն թեմ, որոնք Հայաստանի հայատապման գլխավոր պատասխանատուներն են, սկսելով նախագահական աթոռը ընդրագեղձիկներով կրավածներեն։ Գտնվզիմ քիրք ու գիտություն արհամարհող ազգային ժողովի անպարտավան պատգամավորներուն թեմ, գտնվզիմ Հայաստանի թե Սպյուրքի այն բարոյազուրկ գրոնականներուն թեմ, որոնք գլխավոր պատասխանատուներն են ժողովրդի մեջ հավատքի անգման։ Գտնվզիմ Հայաստանի գրթության և մշակույթի ոլորտի ղեկավարության թեմ, որոնք գլխավոր պատասխանատուներն են ժողովրդի մեջ ոգու սովի դարածման։ Գտնվզիմ արդարադատության պաշտոնին կոչված, բայց արդարությունը ոտնագոխող ու բադվեր գադարող իրավական մարմիններուն թեմ, գտնվզին զինվորական բարձր գոչումի անարժանապար հասած անարի և բարձենգոտ չարաշահներուն թեմ, գտնվզին իրենց բարձր բաշտոնները անբադվող անարժան ու բադեաբաշտ բաշտոնադարներուն թեմ, գտնվզին Հայաստան Սպյուրք արիդուն և նման ցուցատրական թատրոններու գեղձավոր պեմատրիչներուն թեմ, գտնվզիմ իր համեստ հոդը բենտլի օտոյով և ադրջանագով առաջնորդող սնապար գղերին թեմ, գտնվզիմ հայրենի հողի մշակությամբ ու հայրենապնակ հողագործի քրդինքով աջած ծորենի հունցքը այրել սպառնացող հացահատիկ ներգրող օլիգարխին թեմ, գտնվզիմ, որովհետև չընդվզիլ կնշանակե համագերբիլ աղետներու և գործանման դանող այս անընդունելի իրավիճակին հետ։ Ուրեմն մեկ մասը կգդրեմ և կշարունակեմ։ Սպյուրքյան կառույցներու ղեկավարները և մտավարականությունը, որոնք ենթակա չեն Հայաստանի իշխանության տիրապետության, պետք է քաջությունն ու վեհանցությունը ունենան ահազանգելու հոն դիրող անարդարությանց և համարձակորեն արդահայտվելու իրենց ընդվզումը Սպյուրք հայցելող հայրենի ղեկավարներուն, բայց եթե անոնքալ գերագրադաշ դեն օգտվելու շիկաննշաններու և գամ ինքնասիրության շոյանքներու ակնկալություններով պիտի շարժին, ապա անոնք գրկնագի օրեն պատասխանատու են ազգին ու հայրենիքին իրենց մատուցած ողորմելի և վնասակար ծառայության համար։ Անոնք, որոնք մեզի կմխիտարեն, թե հայ ժողովուրդը Լենք Դմյուրյան չարտարարները մինչև եղերն ճաշակած ու վերաբրած ժողովուրդ է, անոնց կպատասխանենք, որ մեր հայացքները փոխանակ անդունդները արելու, բարձրացնենք վեր, որպեսի վերագերդենք այն պարքի օրերը, որուն արժանի են մեր հինավուրց ազգը։ Այո, անցնիմ մեկ հերացայինի, այո, հրամեցեք։ Բարի երեկո ձեզ։ Հրամեցեք։ Այո, բարի երեկո։ Բարի երեկո։ Պարոն Բլոնզյան, այո, հիմա դուք ասենք ինչ եք անում, պրոպագանդա եք անում, որ հայերը վերադառնան, դա պրոպագանդա է, դրանք է վախացնում եք ժողովրդին, դուք պետք է պրոպագանդան եք ստեղից, որ գնան ժողովուրդ, չէ որ վախացնեք, այդ ծրի ֆիլմեր արդեն կանի շապատը բերում եք, ցույց եք տալիս, կամ էդի լավ բան չի, հիմա դրա համար բացատրություն տվեք և ինչ ակտիվիտուտ ունեք, որ ժողովրդին երաշխավորեք գնան Հայաստան, դրա մասին էլ խոսացեք մեկ քիչ։ Այո, արդեն իմ ձրակիրը մեյուգես դարի է, վերադարձի մասին է,
բայց մենք պետք է իրականությունները իմանանք եւ ճիշտ անոր համար է որ պետք է վերադառնանք որովհետեւ մենք կարողանանք սպիրկը կարողանա օգտագործել Հայաստանի Մախմիդի դիտնակ ինչ է խնդիրը որոնք են բաժանները որ այսօր արտակախտ կլա որոնք են դնդեսական իրավիճակները որ պատճառ կդառնան որ ժողովուրդը երկերեն դուրս ելա որոնք են քաղաքական պատճառները եւ այդի ամենը իմանալը իդ կը բادرած մի բիդի երտանք մենք Հայաստան մեր ճշնամիները հոնեն եւ մենք այդտեղը բիդի բայկարին կիրենց այդ այդե վերադարձ այդե ես կանի անգամ սա ձեմ ալիգա շնորհակալություն այո ռամեցեք ալյո այո ռամեցեք իստիրա պարոն վրոնոզյան ես ողջունում եմ ձեր քաջությանը որ Ելքը գլխին մարդ կա այս համայնքում, որ ամեն ինչը ճիշտ ներկայացնում է, ստեղ մարդիկ կա, որոնք Հայաստանում չեն ապրել, չգիտեմ որտեղ արենքից եկել են ստեղ ու մեծ-մեծ խոսում են, հետո որ կանգնում են Բուդդուսը փողոցում, միտեղ իրանց հիմար այդ մուսուլմանական երկրներն են գովում, մեր երկիրը, մեր երկիրը, օրինակ Այդ Կճոյանը, Արարատյան թեմի առաջնորդ Կճոյանը, ես անձամբ ճանաչում եմ, աշխարհի հանցագործն է, զենքը վրեն, Բենտլի մեքենայով, Ռուսաստանից աղջիկ է բերում, ուրեմն ես, մենք տուն ունենք, այդ մեր շենքի դիմացը Ժոզե կաֆե ունի, ռեստորան կաֆե, ուրեմն երկու հարկը գետնի տակ է, Պայատնովա և Ալեք Մանուկյան խաչմերուկին, 4.5 միլիոն դոլար փողած ասե Անգլիայից ինչ-որ մեկի հետ գործ են դրել ու վեհապարը իրանց մեջքն է։ Այդ մեկ մեր հայ եկեղեցին այսօր աշխարհի ամենակոռումպացված եկեղեցին է։ Երկրորդը ունենք Սփյուռքի նախարար Հրանուշ Հոպարը։ Նա ամբողջ օրը ման է գալի, մի օր Ֆիլիպին է գնում, մի օր Ճապոնիա է գնում, այնպես երկիր է գնում, որ երկու հատ հայեր չկա։ Գնում է այնտեղ, դառնում է ինքը մի հատ հայ, ում մոտ է գնում, ինքն է չի իմանում։ Գնում է Մանգալի, օրինակ գնում է Թայլանդ, գնում է Չինաստան, ի՞նչ անում դա, ի՞նչ է նշանակում։ Սփյուռքը հայ միություն, ես չեմ կարող հասկանամ, դա ի՞նչ է։ Շնորհակալություն, ես անցնի մաճորտին, այո ռամեցեք։ Այո, բարի երեկո, պարոն Հարութ։ Այո, ռամեց։ Ես Լիովին Համազյան եմ նախորդ զանգարողի հետ, իսկ ինչ որ հիմար հայախոս պարսիկներ նախքան ձեզ մեղադրելը, պետք է ձեզ ավելի լավ ճանաչեն ձեր արած ազնազզվեր եւ հայրենասեր գործը, նոր հետո իրենց մարդու տեղ դնեն ու հիմար արտահայտություններ անեն։ Իսկ վերադառնալով սուտ կրոնականներ, ես ուզի նայ ուղակի մեր ժողովրդի անունից նաև թքել այստեղի այդ հովնան սսպազան կոչեցյալի վրա, որը որ իրեն Նոխնդրեմ, չեմ ուզեր այստեղի մարդկանց հետ հիմա այդպես անուններով խոսակ, ընդհանուր գրնանք գղերականներու մասին խոսիլ եւ չեմ ուզեր այդ հարցերու մեջ մտնալ, մեկ բան ուզեմ ասել, որ իչ միազնական թեմը, թե Սփյուռքի, թե հայրենիքի, գգարավարվի Նայց Ավարտանի գողմե, որ մասորական գազմագերբություն է եւ որ աբազգային գազմագերբություն է եւ Նայց Ավարտանը այսօր նաեւ գիշխե Armenian Assembly-ի մեջ եւ ինչպես նաեւ հայկական բարեկորձական ընդհանուր միության մեջ եւ այս երեքը աբազգային իմ գարդիկովս աբազգային գազմագերբություններ են Հայկական բարեկորձական ընդհանուր միությունը այն չէ, ինչ որ ասկե 20-30 տարի առաջ է, ես բարեկորձականի դպրոցը ավարտած եմ, 12 տարի բարեկորձականի դպրոց եղած եմ, եւ ամենեն ազգային դպրոցները մեկը եղած է, բայց այսօր գղեկավարվի ու դարբեր մարդկանց կողմ է, եւ իրենց քաղաքականությունը նման աբազգային է եւ անոր համար է, որ այս վիճակին գահասնի։ Միշտ պատճառները պետք է գիտնանք, որպեսզի մենք այդ մասոնականությունը մեր ամեն գուսակցություններում մեջ այսօր մտած է, անոր համար է, որ Սփյուռքը ինչ կնե, որ կամ Հայաստանի իշխանությունները ինչու չեն ազգային ոգիով մոդենան, որտեղ ձախված են։ Այո, ռամեցեք։ Ալո, բարևձեր։ Ռամեցեք։ Ուզում եմ Բուրոզյանի հետ խոսամ մեկ բաժան։ Խնդրեմ, ռամեցեք։ Okay. Պարոն Բուրոզյան, ես ուզում եմ իմանալ, դուք եք եկել վերադառնալու Հայաստան։ Ես Հայաստան վերադառնալը հետևյալ ձևով, դուք չեք հասկանալ, գիտեսեք։ Վերադառնալը ամեն մեկը
գրնա վերջնական վերադառնալ, գրնաս երկու ամիսով, երկու դարիով, գրնաս օգտակար լալ Հայաստանի, գրնաս ծրագիրներու վրա աշխատած լալ։ Ես այդ գործով աշխատած եմ։ Ես պատրաստ եմ իմ ծրագիրներու մեջ, որ ես ինչ եմ արել։ Պետական համալսարան պոլիտեխնիկ տասված եմ, բնության բարբարության գծով երկու հատ գոյուղի մաքրման դեղատրած եմ, մեկը Սեմանա լճի եզերքը, մյուսը Գիրովագանի կամ Վանաձորից մի քիչ անտին։ Հինգ մարդ հրավիրած եմ Հայաստանից և մարզած եմ բնության բարբարության գծով։ Սեվա լճի հարցով ուրեմն մասնակետ հրավիրած եմ և կացած ենք Սիատլ, Վաշինգտոն, այդտեղը ներկայացած ենք Սեվա լճի հարցերը, մասնակիտացած կետնի վրա։ Ես իբրև ինժիներ, իմ մասնակիտությամբ Հայաստանի օգտակար եղած եմ Հայաստանի հողի վրա։ Դուք ինչ ճրացեք, գնաք ինձ ես էլ, խնդրեմ, հրամեցեք։ Գերեվիտե, ռամեցեք, ընտրեմ, ռամեցեք։ Բարի երեկո ձեզ։ Բարի երեկո։ Պարոն Բուրնուզյան, ես գիտեք մի շատ կարճ, միայն մի փոքրիկ մոտեցում եմ ուսում ցույց տալ, դուք կարիք չունեք բոլոր հարց տվողներին պատասխանելու, որտեղ ձեր հաղորդումները բավականին բարձր մակարդակի են, և եթե ձեզ մշտապես լսողներ կան, որոնց թվում նաև ես եմ, ձեզ լրիվ մենք հասկացել ենք, դուք հիմա արդեն բուն պատճառին եք խփում, իսկ այն մարդիկ, որ ձեզ այսօր ասում են, ինչու չեք գնում Հայաստան, ինչու չեք գնում, այս ձեր հաղորդումները բերելու են վերջը նրան, որ Հայաստանում պիտի կայանա իշխանափոխություն, օրինավոր իշխանության կազմակերպում, և այն ժամանակ ձեր ծրագիրը իրոք ճիշտ հարվածին ատալու, ուղիղ Թարգիտի կենտրոնին ալինելու, այնպես որ դուք ձեր հաղորդումները վարեք, ամեն մի հարցտվողի պետք չի, որ դուք բացատրություն տաք, որտեղ հարցտվողի մակարդակը անմիջապես որոշվում է, ձեր մակարդակը լրիվ ուրիշ բարձրության վրա է, շարունակեք ձեր հաղորդումները, շատ լավ են, ամեն ինչ, և դուք հիմա արդեն կազմակերպված հայ մարդիկ եք, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այո, ռամեցեք։ Այո, բարեցեք։ Բարեցեք, ռամեցեք։ Կարող եմ պարոն հարցել։ Այո, խնդրեմ, ռամեցեք, խոսեցեք։ Ուզում եմ ձեր հաղորդումը։ Այո։ Պարոն Հարություն, ես նախկին զանգահարողի պատասխան եմ տալի, որ անհարգում է պաշտպանները, հայախոս պաշտպանները, այլ հայաստանցի, որ հայ է խոսում ինչ են, ամենը գող, ամենը անպիտանի, հիմա ժողովուրդը, դուք այդքան բարի մարդ, ես չգիտեմ ոնց եք մտածում, որ նսել եք այդ ապուշ հիմայներին ուզեք խոսք հասկացնեք, որ չեն հասկանում, պաշկահայեն եմ, որ իրանց թգան այդ նեղ դրության 94-52-ին այդ վատ պահերի, շնորհակալ ձեր ծրագրին։ Շնորհակալություն։ Այո, ռամեցեք։ Այո։ Ռամեցեք դին։ Բարի երեկո ձեզ։ Բարի երեկո։ Ողջունում եմ ձեզ։ Իրոք ճիշտ ասեցի, որ դուք մարդիկ եք, որ դուք զինվոր եք և պայքարի շեմյում, պայքարի վրա եք կանգնած, բայց անհարմար է մեր հայ ժողովրդին, այդ լսարանին, որ պարսկահայ Հայաստանցի Բեյրութահայ, նորից սկսեցին այդ բաժանումը, ջերբաժանը անել, ավմոթ է։ Պարոն Բրոնոզյանը, ես ձեզ եմ դիմում, հարգելի հերուստադիտողներ, մի քիչ գիրք կարդացեք, մի քիչ թերթ կարդացեք, խնդրում եմ ձեզ, մի թե կարելի է տգետ լինել և հերախոս վերցնել ու պատաս խոսել այդպիսի մարդու հետ, նույնիսկ ես ամաչում եմ ձեզ փոխարել, որ յան ազգանունն եք կրում, երբ որ դուք հայրենիքի համար ոչի չեք արել, ինչ իրավունք ունեք հայաստանցիների մեջ էլ վատերը և լավերը կան, պարսկահայերի մեջ էլ կան, բոլորի մեջ էլ կան, երկու երեխա ես ունենում, մեկը տարբեր բնավորություն են ունենում, կարելի է մեր ազգին նորից այդպես ասել այստեղացի այդեղացի, և պարոն Բրոնոզյանի թավը հոգսը հայրենիքն է, ամեն մեկը աշխատեք այդ հայրենիքին կես թար օգնելու, մի որդի հաց տալու, դա է մեր բոլորի անելիք այսօր, դա է մի միայն այդ ավազակապետությանը բերացնել և նոր
բավական չեղավ ամոթ է, ներող խնդրում եմ, ես բոլորի անունից ձեզանից ներողություն եմ խնդրում, բոլորի անունից, սիրավորվեք և շարունակեք ձեր ժամը. Շահագատյուն դիգին, իմ ժամանակը վերջացած է և շատ ուրախ եմ ձեր բոլոր զանգերուն, գանտիվինք եգող չորեքշաբթի, շատ անելիք ունենք, ժամանակ չունենք, գործենք, գիշեր պարի կտեսնվինք եգող չորեքշաբթի, շատ անելիք ունենք, ժամանակ չունենք, գործենք, գիշեր պարի կտեսնվինք եգող չորեքշաբթի.